Քրիստոս հարյավ իմերելոց, օրնյալ է հարությունը Քրիստոսի։ Այսօր ավակ շաբաթ օրն այս ավետիսով են քրիստոնյա հավատացյալները միմյանց ողջունում։ Հայ առաքելական եկեղեցիներում Սուրբ Հարության ճրագալույց են տոնախմբում։ Հարությունը իր իրողությամբ գալիս է լուսավորելու քրիստոնյաների կյանքը եւ ճրագալույցի պատարագն էլ այս իմաստն ու խորհուրդը ունի քրիստոնյաների համար, որ հավատացյալները եկեղեցի գալով եկեղեցուց վառում են իրենց ճրակները եւ իրենց տուն են տանում, իրենց ընտանիք են տանում այն մտածումով, որ Աստծո լույսը, Աստծո օրհնությունը, Աստծո ջերմությունը իրենց տուն տանելով Աստծո ներկայությունը կունենան իրենց կյանքում եւ աստվածային շնորհներով զարդարված ու լուսավորված կապրեն իրենց կյանքը։ Խորհրդակատար քահանան շնորհավորեց քրիստոնյա հավատացյալներին, մեկնեց հարուցյալ տիրոջ պատգամն ու տոնի խորհուրդը, ապա ընթերցեց ամենայն հայոց հայրապետի շնորհավորական ուղերձը։ Հարության, հավատքի, զորքյան ապավինած։ Ճրագալույցի պատարակով լուծվում է նաև մեծ պահքը։ Պահեցողության մեջ գտնվող հավատացյալները քահանայից հաղորդություն են ստանում։ Ես ոչ մեկին ընդհանրապես չեմ ասել, որ ես պասը եմ պահում, ես իմ համար եմ պասը պահել, այլ ոչ թե հանրության ու ընդհանրապես ինչ-որ մեկին ասելու։ Պասը պահել եմ մաքրվելու, հոգու մաքրության համար եմ պասը պահել ու այսօր ծոմ եմ պահել, մինչ եկեղեցին օրացույցով օրը կփոխվի ու կհայտարարվի զատկի մեկնարկը։ Իմ տատիկիս ընկերուհին մեր տունն էր ապրում, այդ կինը շատ հավատացյալ էր, տատիկս էլ աթեիստ էր։ Ես այդ կնիկը ինձ սովորացրեց եկեղեցի գնալ, պաս պահել և ծոմ։ Այդպես սովորեցի և արել եմ ամբողջ 9 տարեկանից։ Երևանի Սուրբ Զորավոր եկեղեցում ասեղ գցելու տեղ չկար։ Հավատացյալների մեծ մասը Սուրբ Պատարագին հետևեց եկեղեցու բակից։ Ճրագալույցի պատարագին ներկա էր նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը։ Նա եկեղեցուց հեռացավ վառվող ճրագով։ Ընդամենը մի քանի օր հետո մենք նաև հիշելու ենք 1915 թվականի մեծ եղեռնի մեր սոհերին, նաև ինչ որ իմաստով նշանակում ենք մեր ժողովրդի վերածնունդը։ Այնպես որ սիրո վերածնունդի համերաշխության օր է այսօր։ Սուրբ Պատարագի ավարտին հարության ողջույն տալով միմյանց հավատացյալները եկեղեցուց հեռանում են վառվող ճրագներով, դրա հետ հարության տիրոջ սերն ու ջերմությունն իրենց տուն տանելով։ Այսօրվանից նաև զատկական ձվախաղ է սկսվում։ Սոնա Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։